կատուներն ու զուգահեռ աշխարհները։ Ինչ են տեսնում կատուները։ Չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին նյութը դիտելուց անմիջապես հետո։ Կատուների եւ խորհրդավոր անթափանց երևույթների կապը փաստող բազմաթիվ պատմություններ կարող ենք լսել նրանց տերերից։ Պատմություններ, որոնք հուշում են այն մասին, որ կատուներն ու մեզ անհասանելի անդերաշխարը ինչ որ կերպ կապված են, որ մեր ընտանի կենդանիները կարող են տեսնել արեղծվածային էակների ու երևույթների առկայությունը մեր կյանքում։ Հաճախ կատուների անսովոր պահվածքը մեզ ստիպում է մտածել այդ ամենի մասին։ Երբեմն նրանք կարող են նայել դատարկության մեջ, խաղալ անտեսանելի առարկաների հետ կամ վախեցած փախչել ու տարօրինակ տարբեր այլ բաներ անել։ Դա է պատճառը, որ հետևելով փափկամազիկ մլավկանների անսովոր պահվածքին, շատ մարդիկ գալիս են այն մտքին, որ կատուներն ընդունակ են տեսնել զուգահեռ աշխարհներն ու նրանց բնակիչներին, սակայն դա հիմնավորող որևէ ապացույց չկա։ Ի տարբերություն մարդկանց երևակայության, գիտական աշխարհը առաջնորդվում է յուրաքանչյուր երևույթի ապացուցողական բացատրության վրա, չհավատալով արեղծվածային էակների գոյությանը։ Ըստ այդմ, կատուների վարքագծի բոլոր տարօրինակ դրսևորումները գիտնականները պայմանավորում են նրանց զգայական օրգանների յուրահատկությամբ։ Ի տարբերություն մարդկանց տեսողական ընկալման վերլուծչի, կատուները տեսապատկերը վերլուծում են միանգամից բոլոր օրգաններով՝ լսողությամբ, տեսողությամբ, օտարությամբ և բեղիկներով։ Արդյունքում նրանք ստանում են այնպիսի պատկերներ, որոնք ընկալելի չեն մարդկանց համար։ Հետևաբար, երբ ձեր ընտանի սիրելիները սկսում են տարօրինակ շարժումներ անել, հիշեք, որ այդ պահին ձեր անշարժությունները կարող է իրենց համար տարօրինակ թվալ։ Չէ՞ որ կատուները տեսնում են ու զգում այնպիսի բաներ, որոնք անտեսանելի են ձեզ համար։ Շնորհակալություն նյութը դիտելու և մեր ալիքին բաժանորդագրվելու համար։